Bonjour, bonjour, enchanté de faire votre connaissance. Je suis Francis Eckhout, Francis Eckhout, chef cuisinier de l'ambassade de France. Հայաստանում Ֆրանսիայի տեսփանության ուրեմն տեսփանատան ավագ խոհարարն եմ։ Donc je vais vous présenter un petit peu Goût de France. Ես երևի մի փոքր ներկայացնեմ Goût de France, այդ իրադարձություն միջոցառումը։ Goût de France se passe sur un laps de temps de une semaine officiellement, du 18 au 22 mars. Մոտավորապես մեկ շաբաթվա կտրվածքով տևող ուրեմն միջոցառում է, մեկնարկը ուրեմն մարտի 18-ից եւ դրան հաջորդող ողջ շաբաթվա ընթացքում։ C'est une opération mondiale. Ասեմ, որ միջոցառում, որը տարածված է ողջ աշխարհով մեկ, ամբողջ աշխարհը ընդգրկած է այսպիսի մի խոշոր միջոցառում, qui réunit 1500 chefs միջոցառում, որին մասնակցում sur են 5 continents. 5 մայրցամաքներից 1500 ավագ խոհարար է մասնակցում, ուրեմն ամենամյա այս Coup de France միջոցառման կազմակերպմանը։ Et cette année, c'est la 5e édition. Իսկ այս տարի այդ միջոցառումը արդեն 5-րդ տարին անընդմեջ է ուրեմն անցկացվում։ En Arménie, ça fait 8 ans. Je suis arrivé en octobre 2011. Ուրեմն 2011 թվականի հոկտեմբերին եմ ժամանել Հայաստան։ La cuisine arménienne, je trouve que c'est assez similaire à la cuisine provençale. Ես երևի թե կասեի, որ հայկական խոհանոցը շատ նման է Պրովանս, ուրեմն շրջանի, ուրեմն Ֆրանսիայի այդ շրջանի խոհանոցին։ Car vous utilisez beaucoup d'ingrédients frais, des légumes, beaucoup d'herbes. Որտեվ շատ են ուրեմն բաղադրատոմսերի մեջ թարմ բանջարեղեններն են, հետո ուրեմն որպես համեմունքներ խոտաբույսերը։ Ֆրանսիական խոհանոցը ինչպես է ներկայացված Հայաստանում։ Les Arméniens trouvent les idées assez rapidement. Ես կարծում եմ, որ հայերը բավականին արագ այսպես գաղափարներ հղանում են, շատ շուտ են գտնում այդ բոլոր մտքերը։ Arrive à se mélanger, à se fondre dans la masse de la cuisine internationale. Եվ կարողանում են, քանի որ այդպես հնարամիտ են, արագ գտնում են, կարողանում են միանգամից միաձուլվել, եթե չասեմ հալվել միջազգային այդ խոհանոցային ընդհանուր այդ համայնապատկերի մեջ։ Prendre des idées de la cuisine italienne, la cuisine Վերցնում են տեսեք ինչ են անում, ընդգրկում են իտալական, ֆրանսիական խոհանոցներից ռեցեպտիվ։ et bien sûr orientale et asiatique. Եվ չմոռանանք ասիական, նաև արևելյան խոհանոցի ուրեմն այդ շեշտադրումներն էլ անտեսված չեն։ Ձեր սիրելի կերակրատեսակը հայկական եւ նաեւ ֆրանսիական սոուսների մասին կխնդրեի, որ հետո Votre plat préféré arménien, et après j'aurais demandé donc de parler des sauces françaises après. Mais votre plat arménien préféré? Le plat arménien préféré, c'est pas le plus léger, mais bon, c'est le plaf. Ջուրամարս երևի չի, բայց ես փլավն եմ սիրում, գիտեմ, որ տարեվերջին այդ սովորությունը կա փլավը մատուցելու։ Ինչքանով ինձ հայտնի է, խոհարարը լավ խոհարարը հենց իր սոուսներով է, որ Pourquoi je vous ai posé la question? Parce que autant que je sache, donc on juge d'un chef de bonne qualité en fonction des sauces qu'il prépare. Est-ce que c'est vrai? C'est vrai, c'est vrai. Ճիշտ է, միանգամայն ճիշտ է, խոհարարին դատում են նաև նրա հեղինակած այդ ուղեկցող սոուսներից։ C'est vrai. Le plus difficile et le plus important, c'est les sauces. Ամենադժվարն ու ամենակարևորը այստեղ իսկապես այդ սոուսներն են ֆրանսիական խոհանոցի։